Ֆեդերացիա մասին դուք վստահ եք, որ Ադրբեջանը ղեկավարությունը կհետևի այն պայմանավորվածություններին, որոնք ձեր կերվեցին։ Ոչ, ոչ, իհարկե վստահ չեմ, բայց խնդիրն այն է, որ նույնիսկ այդ պարագայում ես շատ կարևոր եմ համարում այդ ձեր կերված պայմանավորվածությունները, որտեվ ձեր կերված պայմանավորվածությունը կարևոր է ընդհանրապես այդ կոնտակտը, որը մենք պայմանավորվել ենք հաստատել, եւ մենք նաեւ վաղը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին պաշտոնապես կտեղեկացնենք այդ մասին, որ պայմանավորվածություն է ձեռք բերվել Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարության միջեւ մշտական կապ հաստատել, առայժմ պարզ չի, թե տեխնիկապես դա ինչպես է իրականացվելու, որպեսզի մենք կարողանանք իրավիճակը ավելի օպերատիվ վերահսկել։ Ես կարող եմ ասել, որ մեր զինված ուժերը 100%-ով պահում են պայմանավորվածությունը, եւ հույս ունեմ, որ Ադրբեջանի զինված ուժերը նույնպես կգան պայմանավորվածության լիարժեք դաշտ։ Իսկ պատասխան թողեց Իլհամ Ալիևը ձեզ առաջ շփում ներկայացուց ավելի մանրամասներ։ Դա նորմալ դրական տպավորություն թողեց, նորմալ զրուցել են, քաղաքակիրթ զրույց է եղել եւ կրթված մարդու տպավորություն։ Իսկ առաջիկամ երբ է նախատեսվում, հա, հանդիպում ալի։ Չի նախատեսվում։ բայց ինչպես արդեն ասել եմ, պայմանավորվածություն կա, որ մենք կունենանք մշտական կապ, եթե օպերատիվ ինչ-որ բան կլինի ասելու։ Ես առաջարկել եմ, որ այդ կապը լինի այդպեսին, որ պայմանակարարներն ասած կես ժամվա ընթացքում հնարավոր լինի ինֆորմացիան տեղ հասցնել։